Yunanistan. Sibeliyarına gitsinler. Aysorva, Merhakta, Vakım, Sosmijam, Endevelul, Gaj, Gedrug, Dibung, Yelutner, İnzmode Savnor, Harkeli Gönda Bedan, Hankist, Harkang, Harkang. Yes, Goçemanum, Yehortorum, Harabaragi Vra Gatnavog, Vostiganerin, Kakatinerin, Zasbazutyun, Pohatart Harkang, Kharagutyun, Yevmiastutyun. Մեր երդասարդները իրենց հարկանքը և սերը մեր մեծերին որոշեցին այսպես ցույց տալ այսօր ծիրանակույն հայկական ժավավենով իրենց շրջանագել դա իրենց իրավունքն է և միաժամանակ ես բարոն գնդապետին ասացի որ սրանից հետո մենք կդիմենք պատկան մարմիններին, որպեսի խնդիր չծակի սրանից հետո, որտև մի բան մենք պաստել ենք այս երեք ամիսների ընթացքում, որ մեր ժողովուրդը մեկ է, համերաշխ է, հարկանքով է և հաղթել է արդեն։ Այնպես որ երդասարդներ, հարկելի ոստիկաններ, Զրպվածություն մի ժամ անց մենք հարկանքի այս դուրկը կհերացնենք մեր արձաններից և գոչ եմ անում բոլորին հավասար մեզ մոտ չկա քաղաքացի իրավաբանին մեկ ազգենք մեկ պետություն թող ոչ մեկը մյուսի նկատմամբ ձերկ չբարձրացնի Սիրելի այնակիցներ, Հովհաննես Թումանյանը մեր ազատության, մեր արդարության Հայոց հարցի երկիչներից է եղել։ Այս ծիրանագույն դրոշը, որ մենք կցրել ենք, այդ իրա գրածների ժառանգությունն է։ Այդ մենք իրան կարդացել ենք, դրա համար ենք այսօր ծիրանագույն բարձրացել։ Մենք չենք աղջատում իր ժառանգությունը, մենք հակառակը համրապնդում ենք այն։ Նորմալ է, լավ, ուրեմն քանի որ կարճ է այսօր լինելու, ես մի անգամից ասում եմ, Հանրապետության չորրորդ նախագահ Ռաֆի Հովհաննիսյան։ Ինձ ոչ մի նախագահ պետք չի։ Ինձ պետք է Հայաստանի ժողովրդի հաղթանակը և դա պիտի անենք միասին։ Հեկնանք չգա, ոչ է ձաղրանք, ինձ արդեն լավ եք ճանաչում։ Հաշվեք բարոն Սարգսյան, 3000 հետ է մեկ ուրիշ թիվ է։ Մենք ողջունում ենք բոլոր ներկաներին և նրանց, ովքեր դեր գալու են Երևանից,
բոլոր մարզերից, Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսայից, Միջին Արևելքից, մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ ազգ, մեկ ապակայով։ Ինչպես գիտեք, երեկ մենք հայտարարեցինք Երևանի քաղաքապետական ընտրությունների համար միակ վերգուսակցական համակարգացիական ցուցակը, որը գրում է ոչ թե ժառանգություն անունը, որտեղ մենք ունենք մի դրոշ երակույնը, և գոչեցինք Երևանի հաղթական ցուցակը «Բարև Երևան» անվամբ, «Բարև Երևան»։ Մի քիչ անց և հատկապես երկու շաբաթ հետո մեծ հանրահավաքին մենք գանդրադառնանք Երևանի ընտրություններին, ցուցակը արդեն հրապարակվել է, միգուցե որոշ անուններ ընթերցվեն, բայց շատ հպարտ ենք, որ մեզ հետ են Արմեն Մարտիրոսյանը, Անահիտ Բախշյանը, Մեսրոպ Մովսեսյանը, Անահիտ Ստյոպա Սաֆարյանը, Գագիկ Բաղդասարյանը, Արթուր Իսպիրյանը, Ցուրեն Զոլյանը և շատ ու շատ հրաշալի երիտասարդներ, մտավորականներ, ազատ քաղաքացիներ, ազատ հրապարակի, ազատ Երևանի համար։ Եվ ողջունեք ինձ հետ Երևանի ապակա քաղաքապետ Արմեն Մարտիրոսյանին։ Մենք անցած շաբաթ ունեցան քաղաքացիական բաց խորհրդի առաջի հին նիստերը, խիստ հետաքրքիր, ուշագրավ և ինձ համար ուսանելի շնորհակալություն զեկուցողներին և այդ որակյալ ժողովրդին, որը մասնակցեց հին նիստերին։ Բոլորը ազատության հրապարակում և Հայաստանի Հանրապետությունում ունեն իրենց սամանադրական իրավունքը խոսելու, հավաքվելու և ինքն իրենց արդահայտելու։ Եվ ողջունում եմ բոլորի մասնակցությունը, թող ոչ մեկը իր վրա չվերցնի, բայց մասնակցության հանդերձ թող ոչ ոք չհանդգնի ժողովրդի սերը, ազատության հրապարակը, մեր միասնական պայքարը չարաշահել իրենց առանցին հատվածական օրագարքերի համար։ Ես չեմ թույլ տալու, բոլորը գամ պիտի միացուվեն ժողովրդին, գամ դուրս եկեք հրապարակից։ Հիմա դուք գիտեք, որ այսօր պիտի հրապարակեմ մեր վերջին առաջարկը, նվազագույն շեմը բարոն Սարգսյանին, քանի որ ինքը շատ ճիշտ արեց, և ես ողջունում եմ, որ իրենց խնդրած խորհրդապահական գաղտնի նամակագրությունը իրենք բացեցին, որտև իմ ուզածը, մեր ուզածը հենց դա է, բաց, թափանցիկ, հրապարակեն և ժողովրդի աչքի առաջ, և սրանից հետո այդպես է լինելու մեր մոտեցումը, մեր քաղաքականությունը։ Ես պիտի ընթերցեմ այն փաստաթուղթը, որ մի քանի րոպե անց իմ ստորագրությամբ ուղարկելու եմ բարոն Սարգսյանին։ Եվ առաջարկ է ժողովրդի հետ մեկտեղ, որ մենք պատրաստ ենք ձեզ գես ճանապարհին հանդիպել, հաղթահարել համազգային այս հիմնախնդիրը, հանկուցալուծում տալ, փոխել մեր երկրի գարքը, փողադիրությունը, ագահությունը,
մենաշնորները, անարդարությունը, անգործությունը արդակախտը։ Ժողովուրդը դա է ուզում, ես էլ նույնպես որպես ժողովրդի մասնիկ։ Եվ իմ հերթը ձերն է, ձեր հետաքրքրի կենսակրության ամենապատասխանատու շրջանն է մինչև ապրիլի 9-ը, քայլ կատարելու ռազմավարական նշանակության մոտեցում դեպի ժողովուրդ, դեպի ինքնամաքրում։ Երկու առաջարկ, մեկը ամբողջական և մյուսը, չնեղանաք ինձանից, ես բաց եմ խոսում, երկրորդը գողացված, գեղձված, հագահայկական, հագասամանադրական ընդրություններով հանդերձ եթե դուք ուզում եք շարունակել որպես դեֆակտո նախագահ, չունենալով ժողովրդի վստահության քվեն, նաև այդ հնարավորությունը պիտի դամ ձեզ։ Սա մեր նվազագույն դիրքորոշումն է։ Երդասարդներ, շնորհակալություն ոստիկաններ ձեր հայեցողության համար, և քանի որ ոստիկանները իջնում են, երդասարդներ, քաղաքացիներ, դուք ևս իջեք, թող մնա բաստարը, բոլորդ իջեք, սա մեր ազգի միասնությունն է հիմա խոսում։ Պատրաստ եք։ Այդ նախագահական արդահերթ նոր ընտրությունների անցկացում։ Գամ բեն առաջին արդահերտ խորհրդանական ընտրություններ այս տարվա ընթացքում, մինչ այդ ընդրական օրենսգրքում իրականացնել փոփոխություններ, վերացնել մեծամասնական ընդրագարկը, թողնելով բացառապես համամասնականը, թույլատրել ընդրած քաղաքացիների ցուցակների հրապարակումը, վերականգնել քաղաքական կուսակցական սկզբունքը կենտրոնական ընդրական և ընդրադարձկային ընդրական հանձնաժողովների ձևավորման համար, արդ երկրում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեարկության ապահովում, գամել նվազագույնը ընդրացուցակներից նրանց հանում, որպեսզի իրենց բացակայության դեպքում չանեն ինչպես որ արեցին հայրուրավոր ընդրադեղամասերում, որ լցոնեցին անամոտապար բացակա մեր հայրենակիցների հաշվին։ Երկրորդ, արնվազն 5 մարզբետների ազատում աշխատանքից և այդ պաշտոններում ժողովրդի հանցին Ռաֆի Հովհաննիսյանի ներկայացրած մարդկանց նշանակում։ Երրորդ, հիմնական ընդրակերծարար քաղաքապետերի և գյուղապետերի ազատում աշխատանքից, օգտագործելով կառավարության լիազորությունները։ Չորրորդ, բոլոր ընդրակերծարարների առանց բացառության, այդ թվում մարզբետերի, քաղաքապետերի, գուսակցական պատասխանատուների, այլ պաշտոնյաների ենթարկում քրեական պատասխանատվության։ Հինգերորդ, կառավարության
Եվ ծառայությունների թվից հետևյալ ոլորտների ղեկավարներ նշանակել ժողովրդի հանցին Հովանիսյանի ներկայացրած անձանց առաջին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն երկրորդ հարգային և մաքսային պետական ծառայություն երրորդ ազգային անվտանգության ծառայություն չորրորդ արտաքին գործերի նախարարություն հինգերորդ գրթության և գիտության նախարարություն վեցերորդ վերստուգիչ պալատ յոթերորդ արդարադատության խորհուրդ ութերորդ հակակոռուպցիոն հանձնաժողով վերջին կետը սույն պայմանագիրը անբաժանելի է ենթակա է երկուստեք ստորագրման իսկ դրանում ապրանքրված դրույթները անբեկանելի են մինչև արդահերթ խորհրդանական ընտրությունների ավարտը Հատվորդա։ Մենք նաև զորակցություն ունենք այսօր հայտնելու մենք մեր կողմից։ Այսօրերին ազգային անվտանգության ծառայությունը որոշակի քայլեր է իրականացրում Սուրեն Զոլյանի և Վարդան Օսկանյանի նկատմամբ։ Մենք դա ընդունում ենք որպես քաղաքական հետապնդում։ Մենք մեր զորակցություն ենք հայտնում և այլևս Հայաստանում չպետք է քաղաքական հետապնդման օբյեկտ լինի որևէ գործիչ։ Սիրելի այնակիցներ, այս պահին մեզ իր ողջունի խոսքը, իր զորակցական խոսքը ունի ասելու
Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչարյանը